Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր օնլայն տարբերակով կապ ենք հաստատել Արցախ և զրուցելու ենք հոգեբան Հակոբ Հակոբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, ձեզանից շնորհակալություն, որ ընդերմեցիք այս հնարավորությունը։ Թերևս ուզում եմ մեր հարցազրույցը սկսել ամենակարևոր հարցերից մեկի մասին, խոսելով, ինչպիսին է իրավիճակը այժմ Արցախում և հետպատերազմական Արցախը ինչ խնդիրներ ունի և դրանց ինչ լուծումներ են փորձում տրվել։ Թերևս արդեն մեկ տարի է, ինչ պատերազմից անցել է, սակայն դեռևս պատերազմի թողած վերքերը և չեն սպիանում։ Հիմա արդեն Արցախում մեր զոհերի հարազատները ամեն օր գրեթե օրը մի քանի վայրում իրականացնում են մեր զոհված հերոսների տարելիցի արարողությունը և կարծես նորից սկի մեջ է Արցախը։ Անցել է մեկ տարի և ինչ-որ ձև ուզում են համակերպվել այս դաժան իրողությանը, որը տեղի ունեցավ անցած տարի 44 օրերի ընթացքում։ Առաջի հայացքից թվում է, թե արցախցին հարմարվել է, սակայն բոլորի դեմքին դաժված է այն վիշտը, որը այսօր ամբողջ հայազգը ունի, և այն անհասկանալի և ապագայի նկատմամբ հույս չունենալու երևույթը։ Չնայած գործող իշխանությունները ամեն կերպ ցանկանում են ինչ-որ ձև մեղմել այդ երևույթները, դրա համար Արցախում այսպեսի անհասկանալի իրավիճակ է, երբ մարդիկ ցանկացած կերպ ցանկանում են ճշտել ինչ է լինելու վաղը, և ցավոք սրտի այսօր չկա մի հստակ ուժ, չկա մի իշխանություն, որ կարողանա ցույց տալ, թե առնվազն 1 տարի, 2 տարի առավել եւս 2025 թվականին ինչ կլինի։ Պարոն Հակոբյան, քանի որ ձեր խոսքում նշեցիք, որ արցախցին ուզում է իմանալ իր վաղվա օրը, իր ապագան, ինչպես եք դուք գնահատում անվտանգության խնդիրները, հաշվի առնելով վերջին սադրանքը Ադրբեջանի կողմից, երբ ադրբեջանցի դիպուկահարի կողմից սպանվեց հայ խաղաղ բնակիչ, ինչպես սա կմեկնաբանեք։ Գիտեք, պատերազմից հետո ռուս խաղաղապահների ներկայությունը Արցախում կարծես թե ինչ-որ ձև կոմպենսացրեց այն անվտանգային համակարգը, որը մենք կորցրեցինք պատերազմի ընթացքում։ Տարիներ շարունակ Արցախի պաշտպանության բանակը կարողանում էր պաշտպանել Արցախցու անվտանգությունը, սակայն ցավոք պատերազմի ընթացքում մենք ունեցանք այնպիսի տարածքային տեղաշարժեր, Թշնամու կողմից օկուպացվեց մեր հայրենիքի մոտ 75%-ը, և այսօր յուրաքանչյուր արցախցի դարձել է Թշնամու թիրախ, որը ցանկացած պատերից չի կորցնում ադրբեջանական այդ խաժամուժը, որպիսի օգտագործի և վախի և անհասկացվածության մթնոլորտ ստեղծել Արցախում։ Մեկ տարի շարունակ ադրբեջանական այդ զինվորները ցանկացած առիթ օգտագործում են, որպիսի ինչ-որ ձև Արցախցու մեջ մտցնեն այն, որ այստեղ անվտանգ չէ, որովհետև ադրբեջանցու համար կարևոր է, որպիսի Արցախը հայաթափվի։ Իհարկե, մեր անվտանգության ապահովումը միայն թողնել ռուս խաղաղապահ ուժերի վրա, դա այդքան էլ նպատակահարմար և խելացի չի, որովհետև այնուամենայնիվ մեր երկրի անվտանգությունը պետք է պաշտպանի մեր պաշտպանության բանակը, որը այսօր կարծես թե մի քիչ թուլացել է, սակայն դա դեռ չի նշանակում, որ մենք չպետք է այն զորացնենք, և այսօր բազմաթիվ աշխատանքներ կատարվում են այդ բանակի վերակառուցման, վերադասավորման, նոր որակի պաշտպանության բանակ ունենալու։ Իհարկե դա շատ դժվար է, որովհետև գտնվում է այսօր այդ պրոցեսը մեծ ճնշումների տակ, մի կողմից Ալիևի հոխորտանքը, մի կողմից Թուրքիան, մյուս կողմից Հայաստանի ոչ վճռական պահվածքը, դա ևս խանգարում է այս գործընթացը ավելի
արագ եւ ավելի արդյունավետ իրականացնելու համար։ Եվ այս ամեն ինչի առհավաճյան եղավ 3 տեղի ունեցած այդ միջադեպը, որը կարծես թե իրականացավ ռուս խաղապահների աչքի առջև, եւ այս ամենին վերջ տալու համար մեծ է նշանակությունը նաեւ միջազգային հանրության անդրադարձը, քանի որ ինչպես պատերազմի ժամանակ, այնպես էլ պատերազմից հետո գրեթե բոլոր միջազգային կառույցները, եթե ինչ-որ ձև անդրադառնում են Արցախյան այս կոնֆլիկտին, ապա ոչ հասցեական երկու կողմերին կոչ անելու դրամաբանության մեջ հայտարարություններ։ Երեկվա դեպքը ցույց տվեց, որ հայկական կողմը, եթե պահպանում է այն բոլոր պայմանավորվածությունները, ինչ որ ձեռք է բերվել, ինչպես Մինսկի խմբի համանախագահների շրջանակներում, այնպես էլ 2020 թվականի նոյեմբերի 9-ի համաձայնագրով, ամենայն դեպս ադրբեջանական կողմը չի պահպանում դրա եւ ոչ մի նորմը, իրականացնում է, այսպես ասած, միջազգային հանցագործություն օրը ցերեկով բոլորի աչքի առջև։ Վերջին միջադեպը մենք ունեցանք ինֆորմացիա եւ ռուս խաղապահ ուժերի կողմից եւ Արցախի Հանրապետության դատախազության կողմից, որ հարուցվել է քրեական գործ այդ առիթով, եւ հույս ունենք, որ դա օբյեկտիվ հետաքննություն կվարվի։ Սակայն մեծ ակնկալիքներ չունենք այս գործընթացից, որովհետեւ Ադրբեջանի ձեռագիրը միշտ եղել է նույնը՝ իրականացնել նմանատիպ սադրանքներ, որպիսի կարողանան թյուրք արցիկ ստեղծել, ինչպես ռուս խաղապահ ուժերի նկատմամբ, այնպես էլ ստեղծել մի այնպիսի մթնոլորտ, վախի մթնոլորտ Արցախում, որպիսի արցախցին մտածի, արդյոք անվտանգ է ապրել Արցախում։ Կարծում եմ, այս երևույթները պետք է հենց դառնան այն դատապարտման ուղղությունները, որտեղ պետք է միջազգային հանրությունը այլևս լուրջ չմնա, որովհետև սա էլ մի յուրօրինակ ցեղասպանություն է։ Նշեցիք, որ Ադրբեջանը այս կերպ փորձում է վաղ սերմանել Արցախում բնակվող ժողովրդի մեջ։ Որպես հոգեբան, կխնդրեմ, որպեսզի պատասխանեք, այն ինչպիսին է Արցախում բնակվող ժողովրդի բարեհոգեբանական ընդհանուր վիճակը։ Առաջի հայացքից, եթե մենք նայենք, ապա Արցախում տիրում է անորոշությունը եւ դավաճանված լինելու զգացմունքը, որովհետեւ ամբողջ պատերազմի ընթացքում Արցախում բնակվող այն բնակիչները, որոնք գտնվում էին Արցախում եւ մասնակցում էին այս պատերազմական գործողություններին, նրանք հասկանում էին, որ սա ինչ որ բան այնպես չի, որ սա նման չի այն բոլոր պատերազմներին, որոնք Արցախցին տեսել էր, որ սա նման չի այն միջադեպերին հայ-ադրբեջանական, որ Արցախցին տեսել էր։ Եվ պատերազմից հետո նոյեմբերի 9-ի առավոտյան, երբ որ այդ հայտարար փաստաթղթի մասին մենք արդեն լուր ստացանք, բոլորի մոտ այդպիսի զգացողություն կար, դավաճանված լինելու զգացողություն, սակայն Արցախցին հասկանում է, որ հայ ժողովուրդը, առավել ևս հայկական բանակը, այս պատերազմում չի պարտվել, նա կատարել է այն ամեն հնարավորը եւ մի բան էլ ավել, ինչ որ կարող էր անել, սակայն քաղաքական իշխանությունները չգտնվեցին իրենց բարձրության վրա, եթե չասենք, որ մի բան էլ փոքնեցին թշնամու։ Այս դավաճանված լինելու ֆոնի վրա, երբ որ մենք ունենում ենք նաեւ նմանատիպ միջադեպեր ադրբեջանական կողմից, դրան գումարվում են նաև անորոշությունը վաղվա օրվա հանդեպ, եւ այս երկու զգացողությունները շատ հաճախ մարդու մոտ բերում են արդեն վախի զգացման առաջացման, որովհետեւ եթե դու չես վստահում քո իշխանություններին եւ չգիտես քո վաղվա օրը ինչ է լինելու, ապա քո մեջ առաջանում է վախ, որը առաջի հերթին մղելու է մարդկանց, որպեսզի թողնեն Արցախի Հանրապետությունը։ Իսկ Արցախը այսօր հնարավոր է պահել միմիայն բնակիչներ ունենալով, եւ որքան շատ, այդքան լավ։ Մնացած ծառայություններ, որպես այդպիսին եւ հոգեբանական եւ հոգեբուժական, կան, գործում են Արցախում հայաստանյան գործընկերների կողմից, միջազգային մեր Սփյուռքում ապրող մեր հայրենակիցների կողմից,
սակայն այս ամենը կունենա իր արդյունքը միայն այն դեպքում, երբ դա պետության կողմից իրականացվող միջոցառումներ են, որովհետև Թյուրիայի կարծիքը, որ եթե մարդուն ֆինանսապես օգնես, եթե մարդը սննդի մնալու տեղ խնդիր չունենա, ինքը ընդհանրապես խնդիր չունենալու։ Մենք բանական էակներ ենք եւ հույսը ապագայի նկատմամբ իրավիճակը իր շուրջ ինչու այսպես եղավ, այս բոլոր հարցերը ավելի գերակա են մեր հոգեբանական վիճակի մեջ, քան թե արդյոք այսօր սնվելու հարց կունենանք, թե չէ։ Իհարկե, սոցիալական հարցերը մեծ նշանակություն ունեն։ Թերևս, եզրափակելով այսօրվա մեր հարցազրույցը, դուք նշեցիք, որ տարբեր անհատներ Հայաստանից դուրս փորձում են Արցախի խնդիրը բարձրաձայնել։ Այս մասին վերջերս բարձրաձայնել էր նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը Ֆրանսիայում տեղի ունեցած համաժողովներից մեկի ժամանակ։ Բացի անհատ մարդկանցից, Արցախը առանձին վերցված, ինչ է անում միջազգային այս հարթակում։ Գիտեք, շատ գովելի եւ հրախուսելի է, երբ մեր սփյուռքում գտնվող հայրենակիցները, յուրաքանչյուրը ցանկանում է իր լուման ներդնել այս հարցի շուրջ, որովհետեւ Արցախի հարցը այսօր որպես այդպիսին դարձել է համահայկական հարց։ Արցախը դա այն գաղափարախոսությունն էր, որի շուրջ 30 տարի շարունակ հայերը հավաքվել էին, միախմբվել էին, եւ այդ պարտությունը դարձել էր այն շարժիչը, որը մենք կարողանում էինք առաջ գնալ։ 2020 թվականի իրադարձություններից հետո մենք կարծես թե զրկվեցինք այդ ամենից, եւ բացի դրանից այսօր արդեն 1 տարի շարունակ Ադրբեջանը ամեն օր գրեթե այստեղ իրականացնում է հանցագործություն, ռազմական հանցագործություն, հանցագործություն մարդու առողջությանը, արժանապատվությանը մղված եւ այլը, եւ նմանատիպ խնդիրների բարձրաձայնելը շատ մեծ նշանակություն ունի։ Եվ այս կոնտեքստում մենք պետք է նայենք, որը ինչ որ ձեր նաեւ արտահայտվում էր այն օրենքի մեջ, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը ընդունեց Արցախի վերաբերյալ, որ այնուամենայնիվ մենք ունենք կառավարություն ձևավորված Արցախի Հանրապետության, եւ եթե դիվանագիտական դաշտում մենք որոշել ենք նման ուղղությամբ շարժվել, ապա ինքներս մենք չպետք է հակասենք մեզ, եւ այսօր խոսենք Արցախի Հանրապետության, Արցախի ժողովրդի ինքնորոշման եւ այլը եւ այլը, հա, սուբյեկտայնությունը Արցախի Հանրապետության այսօր երևի թե այն միակ լծակն է եւ ուժն է, որը մենք կարող ենք բարձրաձայնել միջազգային հանրություններում, քանի որ այստեղ հայերը բնիկ են, քանի որ ադրբեջանցիները այստեղ ամեն ինչ անում են, որպեսզի ջնջեն հայկականը, նրանք ստեղծում են նոր պատմական ապացույցներ, որպիսի կարողանան ցույց տալ, որ այս տարածքը, այստեղ ինքնորոշման խնդիրը, բնիկության խնդիրը դեռ միանշանակ չի եւ փորձում են արցականի տակ դնել։ Ուստի պետք է ավելի շատ խոսել, որ այս տարածքում սա հայի հայրենիք է, եւ այս տարածքում բնիկները եւ ինքնորոշման իրավունք ունենալը, ապրելու իրավունք ունենալը, այս ամենը հենց հայի առաջնահերթությունն է։ Մենք պետք է կարողանանք ցանկացած տեղ բարձրացնել այդ հարցը, միջազգային աջակցությունների ուշադրությունը սևեռել, որ այստեղ ապրում է մի ժողովուրդ, որի ապրելու ոլորտության հարցը վտանգված է հենց Ադրբեջանի կողմից, որ հնարավոր չի, որ Ադրբեջանը ապրի հայի մի քանի մետր հեռավորության վրա եւ չփորձի կրակել, որքան էլ որ մեր իշխանությունները խոսեն խաղաղության եւ հրադադարների մասին։ Պարոն Հակոբյան, շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար։ Շնորհակալություն ձեզ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում մենք զրուցում էինք հոգեբան Հակոբ Հակոբյանի հետ։ Կհանդիպենք։